պատասխանեք, ոչ թե ճնշող մեծամասնությունը, չգիտեմ ինչ, դրանք թվեր չեն, էլ թվերով պետք է մենք կարողանանք։ Եթե ին ոլորտին վերաբերվի, հա, պարոն Խաչատրյան։ Դե դեպքում ասեք, որ դեռ ոլորտին չի վերաբերում, թող կոմպետենտ ոլորտի պատասխանատուն պատասխանի, որ մենք ամբողջական պատկեր ունենանք, որտեղ է ճնշողի մեջ նաև ներքին գետաշ։ Տվեք այնպիսի հարցեր տվեք, որոնք ին ոլորտին են վերաբերում։ Եղավ, շատ բարի։ Փորձենք այնպես անել, որ չշեղվենք ոլորտից։ Սահմանամերձ բնակավայրերին սահմանապատ 82 բնակավայր կա, որտեղ նշեցիք 80-ը 1 միլիարդ քանի 100 միլիոն թվեր են փոչերը չեմ հիշում, գումարները հատկացվել։ Ես բազմաթիվ անգամ ասել եմ, որ դրանք բավարար չէ, որտեղ կա նմանատիպ շատ համայնքներ, այդ թվում Վարդենիսի տարածաշրջանում, Կուտ, Փամբակ, Դարանակ, մի քանի համայնքներ կան, որոնք որ սահմանապահ են եւ համապատասխանում են չափորոշիչներին։ Ինչն է պատճառը, որ այս 4-5 տարվա ընթացքում չեք գույքագրել եւ լրացուցիչ ֆինանսական միջոցներ չեք իջացնում, որպեսզի այդ քաղաքացիներին, որոնք որ սահմանապահ են դարձել, ինչ-ինչ պատճառներով չեմ ուզում կրկնվեմ, դրանք մնացել են այդ ցանկից դուրս եւ չեմ օգտվում կառավարության սահմանված ծրագրերից։ Շատ են այդ համայնքները, թվով 10 են, եթե հանդրաժեշտություն կա, մոտս ցանկը կա կարդամ։ Ինչն է պատճառը։ Բազմաթիվ անգամ բարձրացրել եմ, դուք խոստացաք, որ կգույքագրեք, ցանկը կուղարկեք ինձ եւ ինչպես տեսնում եմ, բյուջեով այդ գումարները 82 բնակավայրի մեջ ընդգրկված չեն։ Սա մեկ հարց։ Ջրաբարաշինության ոլորտում ինչ գումարներ եք նախատեսել, որպեսզի կարողանաք մեխանիկական եղանակը փոխարինեք ինքնահոս եղանակով, ես ոնց հասկացա 17 թվականից սկսած մինչև օրս Հայաստանի Հանրապետությունում ընդամենը 1 ջրամբար է կառուցվել վարկային միջոցներով 17 թվականից սկսած, որը պետք է ավելի շուտ ըստ ծրագրի կառուցվեր, տրվեր ժողովրդին եւ այդ վարկային միջոցները ավելորդ տոկոսադրույքների տեսքով չծանրանար որպես ֆինանսական բեռ մեր բնակության վրա։ Սա երկու հարց, կոնկրետ քանի ջրամբարաշինություն եք նախատեսել 26 թվականին։ Սուբվենցիոն ծրագրերի հետ կապված քանի հստակ եմ ուզում լինի, սուբվենցիոն ծրագրեր կան, որոնք գրաֆիկից հետ են ընկել, ենթածրագրեր եւ առարկայական, որոնք պետք է շնորհացեմ բանի, որ կուտակվեք ասել են 22, 23, 24, 25 թվականներ միջև օրս նախատեսում ավարտել, քանի ծրագիր չեք ասում ավարտեք եւ գումարայինով ինչքան է դրան կազմում։ Եվ վերջի հարցը վերաբերում է Սևանա լճին։ Սևանա լճից որ 30 մետր, 30 խորանարդ կուբամետր ավելի ջուր եք ուզել 15 եք օգտագործել։ Պարոն Խուդացյան, դա արդարացում չէ, 200 ուզեիք 20 օգտագործեիք։ Կա հստակ փորձագիտական Սևանազգային լճի փորձագիտական եզրակացություն, որը դուք ուզում եք ինչ-ինչ պատճառներով չներկայացնել մեր դատին։ Այնտեղ հստակ ասում է, որ մենք դեմ ենք դրան։ Այն մտահոգությունները, որոնք մենք որպես ազգային ժողովի պատգամավոր բարձրացրել ենք, նույնը իրանք են ասել։ Ասում է, ոչ ճիշտ արդյունավետ կառավարման արդյունքում ջրերի կորուստը եւ ավելարդ ջր վերցնելու պահանջարկ է առաջացել եւ ռիսկը թողել է ձեր վրա։ Հիմա ես չեմ հասկանում, այս երկրում փորձագիտական եզրակացություն տվող կազմակերպությունից առավել, որը խորհրդատվական է եւ կազմակերպությունը եւ դրանից առավել ինչ կազմակերպություն կա, որ դուք ստեղ այսպես արդարանում եք կամ որպես դրական տենդենցիա գնահատում, որ 30 խորանարդ մետրի փոխարեն 15 եք վերաբանարը վերցրել։ Կա հստակ մասնագիտական խումբ հանձնաժողով, որը տվել է բացական եզրակացություն եւ մնացած ռիսկերը թողել է ձեր վրա։ Կամ դա արդարացում է, եկեք միասին գնանք Սևանա լիճ, տեսնենք քանի սանտիմետր է իջա Սևանը։ Նախորդ տարվա համեմատ։ 4 հարցա մի խոսքով պատասխանեք մնացած եթե ինչ որ բան մնաց արձագանքի տեսքով կասեմ։ Շնորհակալ չեմ արդարանում, շնորհակալ եմ հարցերի համար, արդարանալու բան չկա, ես կարծում եմ ոլորտի տարբերություն ձեր գործընկեր Արծվիկ Մինասյանի ավելի լավ եմ կառավարում, որովհետև երբ որ ինքն է ոլորտի պատասխանատու նախարարը, ջրառը եղել է Սևանից ոչ թե 183, ինչպես իմ ժամանակ, այլ եղել է 265 միլիոն խորանարդ մետր, դրա համար ճիշտ կանեք այդ հարցերի զգալի մասը Արծվիկ Մինասյանին տակ։ Եվ իմիջիալոց շարունակաբար այդպես եղել, մի տարի չեղել, երբ որ այդ ժամանակները նայենք, կտեսնենք, որ Սևանից ջրառը եղել է 265 միլիոն խորանարդ մետր, 260 միլիոն խորանարդ մետր, այնպես որ եւ արդարանալու բան էլ չկա, պնդում եմ, որ ավելի լավ եմ կարում կառավարեմ ոլորտը, քան Արծվիկ Մինասյանը, գոնե թվերը դրա մասին է խոսում։ Ջրամբարների կառուցման մասով արդեն ասացի, որ 12 ջրամբարի մասով ձեռք կբերվեն տեխնիկա-տնտեսական հաշվարկներ եւ նախագծեր, իսկ 5 ջրամբարի մասով Քասախի, Ելփինի, Լիչքի, Արթիկի եւ Աստղաձորի կմեկնարկեն շինարարական աշխատանքները։ Արդեն 5 ջրամբարները
ուրեմն հանրային ներդրումային կոմիտեի կողմից արժանացել են ուրեմն դրական եզրակացության, նախագծերը պատրաստ են եւ 2026-ին կսկսենք։ Մյուս հարցը, որը վերաբերվում էր սահմանամերձ գյուղերին, 23 համայնքի 82 բնակավայրի մասին է խոսքը մեր ցանկով, նախաձեռնեք ցանկի ընդլայնման մասով քննարկում եւ ես կմասնակցեմ, դա իմ գործառույթների մեջ չի մտնում, այսինքն մենք հաստատված ցանկով ենք ֆինանսավորում իրականացնում, որի մեջ կա 23 համայնքի 82 բնակավայր, նախատեսված ֆինանսավորումը 1 միլիարդ դրամ, նախատեսված է այն տրամաբանության, որ մոտավորապես այդ կարգի ֆինանսավորում է պահանջվել նաև 2025 թվականի եւ 2024 թվականի ընթացքում։ Մենք ֆինանսավորում ենք գազի, էլեկտրաէներգիայի, ոռոգման ջրի եւ ուրեմն հողի գույքահարքի մասով, եթե այդ թվերը փոխվեն, բյուջեի վերաբաշխում կիրականացնենք, չնայած չեմ կարծում ավանդաբար 1 միլիարդի շրջանակում է եղել։ Եթե անդրադառնամ սուբվենցիաների հետ կապված հարցին, պիտի ասեմ հետևյալը, որ մենք 2022 թվականից սկսած ունենք աշխատանքներ, որոնք ընթացքի մեջ են գտնվում, այդ աշխատանքները օրենքով սահմանված կարգով են երկարացվել եւ մենք կամ չեն երկարացվել, այսինքն օրացիային գրաֆիկի մեջ գտնվող աշխատանքներ են, կամ երկարացվել են օրենքով սահմանված կարգով։ Մոտավորապես այդպիսի աշխատանքների ծավալը, եթե ներառենք նաև 2025 թվականի աշխատանքները, իրենք ենթադրում են, որ պիտի 100 միլիարդ դրամը գերազանցեն, բայց կարծում եմ դա բնական է եւ տրամաբանական, որտեղ 2025 թվականին օրինակ 5 օր առաջ միջգերատեսչական հանձնաժողովը հայտ է հաստատել, որի արժեքը էլի ձեր ասած թվի մեջ լինելու է։ Այսինքն այս ծրագրերը ոչ թե չեն իրականացվում, այլ այս ծրագրերը իրականացվում են, այս ծրագրերից որոշների մասով մենք արդեն պետական մասի 15 միլիարդ համաֆինանսավորում ունենք բաց թողած 2025 թվականի ընթացքում, այսինքն այդքան վճարել ենք, 3 մարզպետների հետ աշխատանքային քննարկում ենք իրականացել, որի ընթացքում ըստ մեր հաշվարկների եւս 20 միլիարդ դրամի պետական մասի համաֆինանսավորում կանենք, եթե վերադառնանք 2025 թվականին հաստատված հայտերին, որոնք ձեր ասացի մեջ են, դրա համար եմ ուզում անդրադառնամ, սրանք այն աշխատանքներն են, դուք թվարկեցիք 22, 23, 24, 25, մենք օրինակ 25 թվականին հաստատել ենք 90.1 միլիարդ դրամ մինչև վերջին միջգերատեսչականը, որի մասին ծանուցվել է համայնքներին, եւ եւս 6.7 միլիարդ դրամի աշխատանքներ ենք, 5.6 միլիարդ դրամի աշխատանքային հայտեր ենք հաստատել վերջին միջգերատեսչականի ընթացքում, այսինքն մոտավորապես 96 միլիարդ դրամ, ինչը պատմական ամենամեծ թիվն է եւ այնտեղ պետական մասի համաֆինանսավորումը շուրջ 53 միլիարդ դրամ է։ Եթե անդրադառնամ սուբվենցիաների հետ կապված ընդհանուր թվերին, ապա պիտի ասեմ, որ 2024 թվականին 2023 թվականի համեմատ մենք ամենամեծ համաֆինանսավորումն ենք իրականացել եւ գնում ենք այն ճանապարհով, որ 2025 թվականին 2024 թվականից ավելի մեծ համաֆինանսավորում կիրականացնենք։ Շնորհակալ եմ։ Պարոն Խուդատյան, ի տարբերություն ձեզ, որ համոզիչ ասում եք, որ Սևանա լճից ջուրը պետք է վերցվի, Արծվիկ Մինասյանը աշխատած ժամանակահատվածում կարող եք վերցնել եւ տեսնել, Արծվիկ Մինասյանը միշտ դեմ է եղել, այդ թվում նաեւ կառավարության անդամ լինելով անդերձ թեմա քվեարկե Սևանա լճից լրացուցիչ ջրար վերցնելու նպատակով համար, եթե կարող եք դուք տեսնել, այդ թվում նաեւ էս վերջում էլ ինքը թեմա խոսե, այնպես չէ նոր բան չի, ինքը լինելով կառավարության մեջ եւ դա արդարացում չէ, թե նախկինում շատ է վերցրել, հիմա դուք համեմատական քիչ եք վերցրել, բայց քան փող եք դրել այդ դեպքում, բախ արդյունավետ չի եղել, որ լրացուցիչ ջրար եք վերցրել, մեկ էս են կարել ջրամբարաշինության ներքին ցանց են կառուցել, մեխանիկական ցանցն են կարդիանականացրել եւ ընդամենը ջրերի բանի ոռոգման ջրի կորուստը 1% եք զսպել։ 1%, եթե ուրիշ թիվ կա։ Ես սա այդ մասով, երկրորդ մասով ես այնքան པարզ եմ ասում եմ, կա կնքված պայմանագիր սուբվենցիոն պայմանագրեր, որոնք պետք է սահմանված ժամկետում ավարտվեին։ Դուք եք բերեք 25-ի հայտերը դնում 22-ի 23-ի մեջ, որպեսզի շփոթմունք առաջանա, այս թվերը չկա։ Իհարկե կարող եմ այդ թվերը անել, ուղղակի լրացուցիչ ջանք է պահանջվում։ Այնքան པարզ եմ ասում, այն պայմանագրերի մասին է խոսքը, որոնք պետք է հաշվետու տարվա ընթացքում կատարվեին, ավարտվեին, պարոն Խուդատյան։
կա կնքված պայմանագիր, դա երկարաժամկետ մանկապարտեզի շինարարության մասին չի խոսքը, կամուրջի մասին չի խոսքը, որոնք ի սկզբանե սուբվենցիոն հայտերով կամ կնքված պայմանագրերով նախատեսված է 2, 3, 4, 5 տարի։ Ասում եմ կոնկրետ հաշվետու ժամանակահատվածին առնչվող կա սուբվենցիոն հայտ, հաստատված ծրագիր, մրցույթ եւ շինարարության ժամկետ, սկիզբ ավարտ։ Քանի ծրագիր եք հետ եմ ասում ես, դուք բերես մեկ պատմական, թող շատ լավ է, պատմականից համաձայն եմ, շատ լավ, ասում եմ, քանի նմանատիպ ծրագրեր կա, որոնք հաշվետու տարվա ընթացքում կնքված պայմանագրի շրջանակներում չեն իրականացվել ինչ-ինչ պատճառներով եւ գումարային տեսքով, ենթածրագրերն էլ մեջը։ Սրա մասին է խոսքը։ Եվ մի 6-7 ամիս առաջ օրը հիշեմ, ասեցի, Բարսացի ասեցիք մենք շատ կարգին դուք մի անհանգստացեք Կոշտափոների հետ կապված Գեղարքունի Կոտայքի մարզում իրականացվելու է, այսօր ճիշտ ասած Մարտունի եմ եղել, դեռ այդ բաները դրած չի աղբամաները։ Այսինքն մենք լեսի չավարտված լրացուցիչ ճիշտ է կար 308 միլիոն փող եք դրել մնացած տեղերը մոնիտորինգ անելու համար, բայց դուք ինձ ասեցիք, որ մենք փորձեմ կիշեմ էլի, շատ դες պսաուն կերպով անցնելու ենք Կոշտափոների կառավարմանը, բայց հիմա ոնց որ տեղային է, դա էլ մնաց կիսատ, ոնց որ թե էլի տարվա մեջ ձեր խոստացածը չեղավ։ Շատ են հարցեր, ուղղակի ընկերների փորձենք ժամանակ տալ, խնայենք, կուզենամ մի քանի այդ կարևոր շեշտադրումներին դուք պատասխանեք, էլի։ Իմ ասով, ինչպես ասել եմ, այդ ժամկետում Կոշտափոնների ծրագիրը ավարտել ենք եւ ծրագրով նախատեսված երկու մարզերի, Կոտայքի եւ Գեղարքունիքի համայնքների, այսինքն կազմակերպությունը հանձնվել է համայնքային կառավարման, ինչպես պլանավորել ենք։ Ծրագիրը աշխատում է այն գրաֆիկով, որով պլանավորել ենք, եւ սահմանված գրաֆիկով համայնքները միանում են հաջորդաբար։ Այս պահին գործընկերները կասեն, պարոն Սահակյանն ասում է 6 համայնք, երկու մարզերում արդեն 6 համայնք միացել է ծրագրին եւ մյուսները սահմանված գրաֆիկին համապատասխան միանալու են ծրագրին։ Ես ուզում եմ ֆիքսել, որ աղբավայրը աշխատում է, կազմակերպությունը աշխատում է եւ աշխատում է այն գրաֆիկով, որը սահմանել ենք, դրա հետ կապված խնդիրներ որպես այդպեսին չկան։ Կողմի ու դեմի հետ կապված չի հարցը, պարոն Ղազարյան, կարամ ես ասեմ դեմ եմ Սևանից ջրառ իրականացնելուն լրացուցիչ եւ 400 միլիոն խորանարդ մետր ջրառ իրականացնենք, բայց դա Սևանի վրա ինչ արձագանք անենում։ Չեմ կարծում Սևանի վրա նախարարի կողմ կամ դեմ լինելն է, բան Սևանի մակերեսը մեծացնում կամ իջացնում, կարծում եմ դրա վերցված ջուրն է ամեն դեպքում դա անում, Արծվիկ Մինասյանի ժամանակ, եթե ես հիմա թվերը համեմատեմ, Պետք է ասեմ, որ միայն ջրառի արդյունքում 8 սանտիմետր, մոտավորապես 7-ից 8 սանտիմետր Սևանի մակարդակը ավելի է իջել, քան հիմա է իջնում։ Հիմա շատ լավ, դուք գոնե գիտեք, որ մենք յուրաքանչյուր 13 միլիոն խորանարդ մետրի համար, խորանարդ մետրի ջրառ իրականացնելու Սևանի մակարդակը մի սանտիմետր է իջնում։ Եվ մյուս ծավալը, որը տարվա ընթացքում հաճախ 50 սանտիմետրի է հասնում, պայմանավորված չէ ջրառով, պայմանավորված է եղանակային պայմաններով, դուք այդ տարածաշրջանից եք, ես կարամ հետևյալը ասեմ, որ մեր ջրառով պայմանավորված Սևանի մակերեսը կարող է իջնել մինչև 13 սանտիմետր, ոչ ավել։ Եթե այդ թվերը դրանից ավել են, հետևաբար եղանակային պայմաններով պայմանավորված, իսկ այդ թվերը դրանից մի քանի անգամ ավել են։ Ես ավարտեմ, հետո դուք արձագանքեք, այսինքն Սևանա լճի մակարդակի իջեցման մեջ վատագույն դեպքում ամենավատ սցենարով ջրառի մասնաբաժինը մոտավորապես 20%-ից ավել չի կազմել եւ չի կարող կազմել, մնացածը եղանակային պայմաններով է պայմանավորված, ինչը ավանդաբար է լինում այդպես։ Այդ Արծվիկ Մինասյանից կապ չունի։ Լավ, Արծվիկ Մինասյան, պարոն Ղազարյան, թույլ տանք ավարտին նոր դուք արձագանքեք, չնայած արձագանքելու իրավունքը օգտագործել եք։ Շատ լավ, կասեք, ես առարկություն չունեմ, որ ոնց որ թե Կոշտափոնների հարցին էլ անդր, սուբվենցիաների հետ կապված հարցը։ Մենք ունենք հետևյալ պատկերը, հաստատում ենք հայտ, որից հետո համայնքները մրցույթային գործընթաց են իրականացնում շինաշխատանքների համար։ Շինաշխատանքներում իրենք ունեն օրացուցային գրաֆիկ։ Եվ ունեն օրացուցային գրաֆիկից, սա ասում եմ նաև այն քաղաքացիների համար, ովքեր կարող է ձեր հարցի մանրամասներին չտիրապետեն, այդ պատճառով եմ ասում։ Օրացուցային գրաֆիկը ունի օրենքով սահմանված երկարացման հնարավորություն։ Եթե շինաշխատանքները երկարում են օրացուցային գրաֆիկից ավել, մենք դիտարկում ենք երկարացման տարբերակը։
Եթե երկարացումից ավել մենք շինարարի հետ խզում ենք պայմանագիրը եւ որպես այդպեսին մենք կանգնած շինարարական օբյեկտ չունենք, այսինքն մեր բոլոր շինարարական օբյեկտներում կամ աշխատանքներ են ընթանում, կամ եթե այդ շինարարը հնարավորություն չի ունեցել աշխատանքները ավարտելու, ունենք այդպիսի բազմաթիվ խզված պայմանագրեր մարզերում եւ մենք նոր շինարարների ենք ներգրավում, ինչը կարծում եմ բնական երևույթ է, եթե խոսքը գնում է օրինակ 100 միլիարդ դրամ ծրագիր իրականացնելու եւ 100 միլիարդ դրամի ծրագիր կառավարելու մասին։ Իսկ մենք տարվա ընթացքում կառավարում ենք մի քանի 100 միլիարդ դրամի շինարարական աշխատանքներ եւ հետեւաբար չեմ բացառում, որ 4, 5, 6, նույնիսկ 10 օբյեկտում այդպիսի խնդիրներ կլինեն։ Ինչ եմ ասում, պատմական ամենաբարձր կատարողականի ցուցանիշն ենք ունենալու, որտեղ արված գործի ցուցիչը բացառապես կատարողականն է։ Քանի կատարողական բաց չի թողվել, հետեւաբար այդ ծավալը հաշվել հնարավոր չի։ Իսկ երբ որ կատարողականներին ենք նայում, մեր մոտ շարունակաբար աճ կա։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Ղազարյան, կարճ արձագանք։ Այդ որ ասում ենք բնակլամայական պայմաններով է պայմանավորված, այդ փորձագիտական հանձնաժողովը վերցել օթերոթաբանական կայաններից ցուցիչները եւ ասում է, որ դուք լավ չեք կառավարի, այդ ցավը տանեմ, հիմա դուք ձեր ստեղծած գերատեսչական հանձնաժողովի նկարակ եք բանանում։ Ինքն ասում է, որ ոչ արդյունավետ կառավարման արդյունքում լրացուցիչ ջրառ վերցնելու անհրաժեշտություն է եղել։ Հիմա դուք ասում եք չորային է եղել, բայց մարդիկ օդի մեջ պրոֆեսիոնալ մասնագետներ են նստած այնտեղ։ Հիմա դա իրար մեջ որոշեք, նոր ասեք, էլի որ մենք էլ հասկանանք։ Եվ այն բաների հետ կապված էլ 82 բնակավայրի հետ կապված, որ ձեր ոլորտը չէ, չգիտեմ ինչ, ասում եմ խիստ անհրաժեշտ է, դա կապ չունի ոլորտը, դուք դրա անմիջապես պատասխանատու եք իբրև տեխնախարար։ Ասենք մարդը սահմանապահ համայնքում ապրում, կողքի համայնքը ստանում է, ինքը չի ստանում։ Մենք նախատեսել ենք, չգիտեմ ինչը 1 միլիարդ հերիք, հա, եթե հնարավոր է, գույքա գրեք, բերեք բյուջեի մեջ այդ փողը տնեք, այդ մարդկանց էլ օգտվեն այդ կառավարության ծրագրից, ի՞նչն է խնդիրը։ Մենք ծրագիրի իրականացնող մարմին ենք, մենք ծրագրի ցանկ հաստատող մարմինը չենք եւ երկրորդ լրացուցիչ ջրառի մասով, պարոն Ղազարյան, մեր իրականացրած լրացուցիչ ջրառի մասով Սևանա լճի մակարդակը կարող է իջնել 1 սանտիմետր, որովհետև յուրաքանչյուր 13 միլիոն խորանարդ մետրի դեպքում իջնում է 1 սանտիմետր։ Եթե իջել է ինչ-որտեղ 10 սանտիմետր, այդ իջածը ուրիշ տեղ մանեկեք։ Մենք 10 սանտիմետրի ջրառ չենք իրականացել, որ այդքան իջնի, եւ այո, այդ սանտիմետրերի եւ միլիոն խորանարդ մետր ջրի համամասնականն էլ ձեր ասած հանձնաժողովը կհաստատի։ Եթե կան մարդիկ, ովքեր կպնդեն, որ մենք իրականացել ենք 13 միլիոն խորանարդ մետրի ջրառ եւ մի սանտից բանը ավել է իջել Սևանա լճի մակարդակը, թող հարցի լուծում ուրիշ տեղ ման գա։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Դանելյան։ Հա, շնորհակալ եմ։ Պարոն Խուդատյան, մի քանի հարցեր ունեմ։ Առաջի հարցս դա աղբի կենցաղային աղբի հետ կապված խնդիրներն է։ Դուք ձեր զեկույցում նշեցիք, ես ուզում եմ մի քանի հստակ արձանագրումներ անենք։ Նախ տևական ժամանակա Սովետաշենի